կառավարության անդամների երդման տեքստը փոխվում է։ Մինչ այդ կառավարության անդամները երդվում էին իրականացնել համազգային նպատակները, հզորացնել հայրենիքն ու բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորությունները, պահպանել Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանման, հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Հիմա չեն երդվի համազգային շահի իրականացման և երկրի հզորացման համար։ Ներկայացնում ենք փոփոխված տեքստը։ Հանուն Հայաստանի Հանրապետության հարատևության, ինքնիշխանության և զարգացման երդվում եմ բարեխղճորեն կատարել կառավարության անդամի պարտականություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը և օրենքները, ծառայել հանրային շահին, պաշտպանել պետական շահը, նպաստել Հայաստանի Հանրապետության պետականության և սահմանադրական կարգի ամրապնդմանը և գործել ի շահ ներկա ու ապագա սերունդների։